Փորձարկում Թայլանդից դետոքս սմուզի։ Ինքը նիհարացնող է, պլյուս օրգանիզմը մաքրող և դետոքս անող։ Գնել եմ Թայլանդի 7-Eleven խանութից։ Տեսնենք պատրաստի վիճակում համով ա, թե չէ։ Տա-դա-դա-դամ։ Իհարկե համով ա։ Շատ համով ա։ Դե ոչինչ։ Որովհետև այնտեղ սաղ ինձ են նայում, ամաչեցի։ Նորից ենք խմում։ Կծու էլ է։ Շատ շատ լավն է։ Այս դետոքս սմուզի կարևոր բաղադրիչներն են քրքումը, որը շատ լավ նվազեցնում է խոլեստերինը և նվազեցնում է նաև զարկերակային ճնշումը, կարևոր բաղադրիչներից է իմբիրը, որը որ արագացնում է նյութափոխանակությունը և մարսողությունը, օրգանիզմը շատ լավ դետոքս է անում ու նվազեցնում է խոլեստերինը, արյան մեջ շաքարի մակարդակը և նվազեցնում է ախորժակը։ Եթե ձեզ հետաքրքիր են նմանատիպ փորձարկումները, ցանկանում եք առողջացնել ու նիհարել, միացեք էջիս, անպայման հավանեք այս հոլովակը, որովհետև դեռ շատ փորձարկումներ պետք է անեմ այստեղից։ Իմ էջի նոր հետևորդները կամ այն մարդիկ, ովքեր նոր են ցանկանում նիհարել, հիմնականում որովայնի շրջանում, եթե գրեն անձնական նամակ, կստանան անվճար խորհուրդներ իմ կողմից։ Իմ էջի յուրաքանչյուր հետևորդ մեկ անգամ կարող է դիմել անվճար կոնսուլտացիայի համար։ Եկեք միասին փորձենք առաջին դետոքս սմուզին Թայլանդում։ Տեսնենք համով ա, թե չէ։ Բայց ես լավ չեմ երևում, երևի թե տղաս։ Իսկ ներքևում կկարդաս, թե ինչի համար է օգտակար այս սմուզին, որը որ կարող ես պատրաստել տան պայմաններում։